մեր աջակիցը Սասունը ինձ ուղարկել է այդ իրանական այդ իրանց Թքսիրի պաշտոնական ալիքը Տելեգրամին եւ այլն հետ, արա, ու նայում ես մարդիկ ոնց են ներքին լսարանի հետ պրոֆեսիոնալ կերպով աշխատում այս ծանր իրավիճակում, որպեսզի մաքսիմալ ընկալելի լինեն, մաքսիմալ, ու հիշում եմ ոնց էր մեր մոտ, էլի, բարդակը են մերեն, որ ոյ շտիրոջը չի ճան, գիտես ինչ էր ընդ գրում, նայ, հոգեբանական աջակցություն, ախպեր։ Գրում են, շատ կարևոր է, այս իրավիճակներում շատ նորմալ է, որ ձեր ուղեղը պանիկայի իմպուլսներ է ձեզ տալիս, շատ նորմալ է դա, բայց մենք խորհուրդ ենք տալիս հետևյալ 5 քայլերը անել, ու քայլ առ քայլ ասում են՝ խոր շնչեք քթով, 4 վայրկյան արտաշնչեք բերանով, բան արեք, եսի ինչ արեք, ասենց 5 քայլանի ինստրուկցիա են տալի, հոգեբանական է, հետո դիմում են քաղաքացիական հասարակությանը, հարգելի քաղաքացիներ, կոչ ենք անում զգոն լինել, որովհետև քաղաքում կան ինչ որ դիվերսիոն խմբեր, որոնք գրուզավիկներ եւ այլն, արա, մարդիկ իդեալական ներքին լսարանի հետ, էդի Իրանը, որին էս պրիդուրկները ասում են, որ այդտեղ ավտորիտար ռեժիմ։